Barak Orator. Պարոն Քոչարյան, հարցը Արցախին է վերաբերում, բայց մինչ այդ թույլ տվեք նկատել, որ ձեր նախաբանում ես չլսեցի որևէ խոսք միտվածապակային, թե ինչ եք անելու կոնկրետ ապագայում իշխանապողության հետ կապված քայլեր, ուզում եք իշխանապողություն այդ փուլում, չեք ուզում, կգաք իշխանության, թե ոչ, բայց համոզված եմ եղել, որ այդ հարցերը դուք տալու եք, թողել եմ ձեզ։ Շատ լավ, հուսով եմ կանդրադառնաք դրանց, այդուհանդերձ եթե ինչ-որ մի հրաշքով Նիկոլ Փաշինյանը հեռանա իշխանությունից եւ այդ նույն հրաշքով կամ որևէ այլ ճանապարհով դուք գաք իշխանության, Արցախի հետ կապված, որպես նաեւ Արցախի առաջին նախագահ, խնդրում եմ ասեք, Արցախի կարգավիճակի հետ կապված դուք լուծում, այսօր մոտավոր լուծում գոնե ունեք, ինչպես եք պատկերացնում, հաշվի առնելով առկա իրավիճակը, Ադրբեջանի հրետորաբանությունը Արցախի իրենց կողմից ճակերտավոր կարգավիճակի հետ կապված, որ բնական է, պնդում եմ, որ պետք է լինի Ադրբեջանի կազմում Հայաստանի իշխանություններն էլ վերջին ասուլիսը ցույց տվեց, որ կարծես թե դրան դեմ չեն եւ ամեն ինչ թափանցիկ ակնարկներով հասկացնում, որ այո, Արցախը մոտ ապագայում լինելու Ադրբեջանի կազմում։ Հիմա այս իրավիճակում, երկրի նման ծանր իրավիճակում, այսպիսի հեռատրավացման պայմաններում, եւ նաեւ զինված ուժերի խնդիր ունենք նոր պատերազմի, դուք մոտ ապագայում, եթե գաք իշխանության, ինչպես եք պատկերացնում Արցախի կարգավիճակի լուծումը եւ արցախցիներին ինչ ունեք խոստանալու? Շնորհակալություն։ Լավ, հարցը մի քիչ բարդացրեցիք, ասենց։ Նայեք, ես կարաչարկի այս հարցին մեկ այլ մեթոդաբանությամբ մենք անդրադառնանք։ Այս իշխանությունների դիրքորոշում Արցախի վերաբերյալ ձեզ համար պարզ է, թե պարզ չի։ Կարծում եմ բոլորի համար պարզ է։ Հիմա արժի փորձել, ուղղակի չեզոքացնել այդ վտանգը եւ մենք այլ ճանապարհով գնանք, թե չարժի, թե ուղղակի սենց հոսանքի մեջ մտնենք, ասենք այս մարդիկ սա են ուզում, գնանք անենք։ Երկընտրանք սրան մեջ։ Մի կողմից արդեն պարզ է, սրանք ինչ են ուզում, ուր են մեզ տանում, մյուս կողմից ասում ենք, կան ուրիշ ուժեր, որոնք փորձելու են փոխել այս վտանգավոր ճանապարհը։ Մանենք թե չանենք, ես եմ, ես չեմ, մեկ ուրիշն է, դա արդեն կարևոր չի։ Ուրեմն, մեր սենց ելակետը դա պետք է։ Մենք թույլ ենք տալիս սա անել, թե թույլ չենք տալիս։ Այո, ես տեսնում եմ հնարավորություն ակտիվ դիվանագիտական աշխատանքի շնորհիվ ինչ որ բան այս իրավիճակում փրկել։ Տեսնում եմ այդ ճանապարհը։ Այս իշխանությունը չի փորձելու դա անել, որովհետև այս մարդիկ իրենց ամբողջ գիտակից կյանքը մտածել են այնպես, ինչ այսօր իրենք անում են։ Իրենցից սպասելիքը զրոյական է։ Հիմա իմ առաջարկը, փոխենք, տանք հնարավորություն այն մարդկանց, որոնք ամբողջ իրենց կյանքով ցույց են տվել, որ այլ կերպ են մտածում։ Այո, ես տեսնում եմ այդ ճանապարհը, շատ բարդ է լինելու, առանց կորուստի չի լինելու, չենք ստանալու այն, ինչ մենք, ինչ հնարավորություն մենք կորցրել ենք, բայց այո, որոշ ուղություններով մենք ի վիճակի ենք ինչ որ բան շտկել։ Այո, այո, նաև կարգավիճակի մասով։ Հիմա դուք ասելու եք ինչպես, ես ասեմ ինչպես։ Ասեմ ավելի շատ, այսպես ասենք, 98 թվականին համեմատենք մենք ինչ ենք ստացել բանակցային, ասենք ժառանգություն, եւ 2008-ի։ Այդ ընթացքում հետևողական աշխատանքով մենք եկել ենք լուրջ հաջողությունների։ Նույնը հիմա, ես չեմ կարող հիմա ասենց բանը iPad-ից բացել մեկ-մեկ կետ-կետ։ Այո, ունեմ, ես հասկանում եմ, թե ինչ է պետք անել։ Չեմ կարող երաշխավորված 100%-անոց այսպես ասել, որ այո, սրան հասնելու է, բայց ես տեսնում եմ քայլերի հերթականություն, որով կարելի է ինչ-որ բան փրկել։ Այս իշխանությունը չի էլ փորձելու, որովհետև իրենք այդպես են մտածում, սա իրենց համոզմունքն է։ Ես չգիտեմ, դա
բացի իրենց համոզմունքից ես ում շահերն եմ սպասարկում, ես ենթադրում եմ, որ որոշակի այդ սպասարկման, շահերի սպասարկման խնդիր անկասկած կա, ուղղակի չեմ կասկածում դրա մեջ, հիմա ասում եմ, չզոհացնենք այս ամենը, դետալների մեջ չեմ մտնելու այստեղ, բայց սա մի հարց է, որը կարող եմ նաև ձեր այդ հանդիպան ժամանակ, առանձին հանդիպան ժամանակ, ոչ թե հարցազրույցի ձևով, բայց բացել, թե ինչ է կարելի անել. Դե սրանք փորձելու են նաև այդ ճանապարհները փակել։